Օլիգարխներից ոչ ոք պատասխան չտվեց։ Նիկոլը ոչ մեկին էլ չպատժեց։ Դրա պատճառով է, որ նրանցից շատերը հիմա դեմ են Նիկոլին։ Նման կարծիքներ շատ են հնչվում։ Ովքեր այդպես մտածում են, նրանք կամ չեն հասկանում, կամ էլ չեն ուզում հասկանալ։ Իրականում պատասխան են տվել բոլոր օլիգարխները։ Մոռացել եք այն տարիներին ինչ էր կատարում Հայաստանում։ Հայաստանը կիսված էր օլիգարխների, հարուստների մեջ։ Հարկեր չէին մուծում։ Կիսվում էին մենակ ինչ-որ ղեկավարների հետ։ Սերժի աղբորը մի բաժին էին տալիս, կամ Սերժին, Քոչին ու վերջ, ամեն մեկ իրանց համար։ Պետության բյուջեն 2018 թվականին 2500, չէ, 2.5 միլիարդ էր ոնց որ։ Հիմա 9 միլիարդ է դարձել։ Որտեղից ավելացավ, հո դուք հասարակ ժողովուրդ, հո դուք չեք բերում այդքանը մուծում։ Իհարկե ոչ, մեծամասնությունը մուծում են այդ նույն օլիգարխները։ 2018 թվականին 2.5 միլիարդ, հիմա 9 միլիարդ են մուծում այդ նույն օլիգարխները, որ ճանապարհներ են այդքան կառուցում, դպրոցներ այդքան կառուցում, թոշակներն այդքանի անգամ բարձրացել, մարդկանց արդեն հազարավոր, տասնյակ հազարավոր մարդկանց են բուժում ձրի, մեծահասակներին, շատ բուժումներ ձրի է դարձել, հազար ձևի փոփոխություններ է կատարվում Հայաստանում, որտեղից այդ գումարները։ Իհարկե, այդ հարկերի միջոցով, այդ պետությունը, որը հարկ է ստանում, այդ հարկերը հիմա օգտագործում է ժողովրդի համար, կառուցում է, զարգացնում է երկիրը։ Մեր բանակի զինվորը արդեն հիմա հացի կարոտ չի, այն ինչպես այն տարիներին։ Նասկի տնից չի ստանում դա։ Այս հարկերի միջոցով, շնորհիվ է կատարում։ Այդ հարկերը մուծում են օլիգարխները հենց։ Այդ նույն հայտնի հանցագործ Քոչարյանը ինքը եւս բիզնեսմեն է, մեծ բիզնեսմեն է։ Ինչ ասես իրանը։ Հիմա ինքը այն ժամանակ ինչ հարկ մուծել, ինչ բան, ինքը հին բան է, ինքը երկրի ղեկավար էր, ինքը ոնց մուծեր տամ։ Հիմա կզացած աշխատում է, հարկերը մուծում է։ Եթե 10% է, 10%-ը մուծում է, վախենում է չմուծի։ Համ մուծում է, համ էլ բանտի համը բերանին մնացել է։ Հենց որ մի գործ է բացում, ինքը բանտի համը հիշում է ու կզացած աշխատում է հարկերը որ տա։ Կամ էլ վերցնենք Դոդ Գագոն, պետության մեջ իրա պետությունն ուներ մինչև 12, մինչև 2018 թվական։ Հիմա մսուս փուս աշխատում է ու մուծում է։ Հարկերը մուծում է։ Այդ 9 միլիարդից ինչքանը իրա բանն է։ Ասում եք չի մուծում, մուծում է։ Բանտի համն էլ էլի իրա բերանը մնացել է։ Ինքը զգացել է բանտի համը, ինչ համ ունի տան։ Ասում են, գրում են բանը, կատաղած են։ Իհարկե կատաղած կլեն։ Այն ժամանակ չէին մուծում, հիմա մուծում են։ Հիմա ուզում են հետ գան, կատաղել են Նիկոլի վրա, այդ Նիկոլն է իրան զաստավի տանում, որ մուծում են։ Հիմա ուզում են հետ գան։ Հետ գան, որ նալոգ չմուծեն, հարկերը չմուծեն, որ ընտրություններին ձեզ բաժանեն 5, 10, 20 հազար դրամ, դուք էլ հասարակ ժողովուրդ գաք, սուսիկ փուսիկ այդ 20 հազարը վերցնեք, հա, իրանց ասեք, օ, իշ Գագոն ինչքան լավ մարդ է, կամ էլ բան, Սերժը տամ 21 հազարը տվե, էս Գագոն 25 հազար դրամ կտա, բան, Գագոն ուրեմն լավ մարդ է։ 5 տարին մեկ մի հատ գումար եք ստանում էտա։ Իրանք էլ ժամանակներ են ուզում հետ գան։ Հետ գան, որ նալոգ չտան, վարկ չտան, հարկերը չտան, ձեզ մի անգամ ընտրությունների մի գումար տան։ Դրա համար այդ ձև վիճակ ա։ Նիկոլը խի պետք է նստացնի, այդ մարդիկ աշխատում են։ Ամբողջ Հայաստանը այդ օլիգարխներին ա կարելի ասել, հո բոլորին չի նստացնի, ո՞նց նստացնի, եթե դատախազներ, դատավորները այդ հանցագործների դրած դատավորների չի էլ ելնում նստացնել հիմա։ Հա թող աշխատեն, գումարը տան, ոչինչ կներենք։ Նիկոլը ճիշտ քաղաքականություն անում։ Իմիջիայլոց, եթե ես լինեի Նիկոլի տեղը վարչապետ, ասված չաներ։ Ես էլ կանեի ինչ-որ Նիկոլը, ոչ մեկին չէի նստացնի, կվախացնեի, բանտի համով կվախացնեի բոլորին, որ սուս փուս կզած աշխատեն, նալոգը տան, հարկերը տան, ու իրանց համար աշխատեն հանուն Հայաստանի Հանրապետության օրի բանի օգուտի դա։ Քանի որ ես գիտեմ, որ տուն կառուցելը, տուն քանդելը հեշտ է, քան թե կառուցել։